Թողարկում այսօր կսկսենք Սրնգահար Արարատ Պետրոսյանի նվիրված կինոակնարկով։ Սցենարի հեղինակ Դավիթ Սարգսյան, ռեժիսոր Ռոբերտ Կարապետյան, օպերատոր Համլետ Ծատինյան։ Էկրանի նորություններ էջը կծանոթացնի Ալեքսանդր Լապշինի «Ցասման օրը» կինոնկարի հետ։ Ձեր ուշադրությանը կներկայացնենք հերթական ռեպլիկը, ինչպես միշտ կհնչեն երաժշտական համարներ։ Կա մի տարիք, երբ մարդը օդ ու ջրի նման, հանապազորյա ու կենսական ինչ-որ բան է որոնում, որով լցվում է կյանքը, իմաստավորվում։ Մեկի համար դա ճարտարապետությունն է, մյուսի համար այգեգործությունը, երրորդի համար շինարարությունը կամ բանաստեղծությունը։ Արարատ Պետրոսյանի համար երաժշտությունն է։ Սակայն նրան վիճակված չէին այդ բնույթի որոնումներ։ Պարզապես նա ծնվել և աչքերը բացել էր մի տան մեջ, որտեղ նրա համար և նրա փոխարեն արդեն հյուսված էր օդ ու ջրին համազոր այդ հասկացությունը։ Եվ զարմանալի չէ, որ օրորոցի մոտ դուդուկ նվագող խորից երեխան յուրացնում է սերը դեպի մեղեդին, ու մի օր էլ ձեռքն է վերցնում երաժշտական գործիքը ու մատները սահեցնելով ծիրանի փողի անցքերի վրայով վերարտադրում լսածը։ Հետո, տարիներ անց, դա ծայլևը շի բավարարում մատների ու լսողության անհանգիստ փնդրտուքին, օգնության է գալիս ժողովրդական ստեղծագործության անսպարշ դեմարանը իր բազմախորուրդ գաղտնարաններով։ Եվ այսօր տակավին ոչ երկարատև իր կենսագրության մեջ, Արարատ Պետրոսյանը ունի այդպիսի հաղթանակների թվական երկար շարան։ Նրա ճանապարհը սկիզբ է առնում Ղափանի համար մեկ երաժշտական դպրոցից, որտեղ նա սովորում է Գառնիկ Խաչատրյանի դասարանում, անցնում տեղի երաժշտական ուսումնարանով, հասնում Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի ժողովրդական երաժշտության բաժնի դուդուգի դասարանը, որը ավարտելուց հետո Արարատը նշանակվում է նույն բաժնի դասատու։ Հիմնական այդ փուլերը, սակայն, սոսկ չոր ու ցամաք թվեր ու տվյալներ չեն, այլ ամփոփում են փառատոններ, մրցույթներ, համերգներ, դափնիներ ու մեդալներ։ Եվ վերոհիշել ուսումնական հաստատությունների զատ կա գոյություն ունի երաժշտի ձևավորման մեկ այլ միավոր, որը, եթե ոչ եզակի, ապա կչերին է վիճակված ունենալ։ Ընտանիքը, երաժշտական ընտանիքը, որը ղեկավարում է հայրը, բուլդոզերավար մեխանիզատոր Ալբերտ Պետրոսյանը։ Նրա ընտանեկան խումբը, որի գործունեությունը սկսվել է 1976 թվականից, կարճ ժամանակում ընդլայնում է իր ունկնդիրների սահմանները, հարևաններից հասնելով մինչև միութենական հանդիսականը։ Հայրը իր երկու որդիների և երկու դուստրերի հետ բազմիցս դառնում է մրցույթների և փառատոնների հաղթող ու դափնեկիր։ Այս երաժշտական ընտանիքի մասին հաղորդումներ են տրվում հայկական և կենտրոնական հեռուստատեսությամբ, կատարվում են ֆոնդային ձայնագրություններ։
Պետրոսյանների ընտանիքը ճանաչվում է որպես սովետական միության լավագույն ընտանեկան անսամբլներից մեկը։ 70-ական թվականների վերջերին հանրապետական ինքնագործներության ստուգատեսներից մեկի ժամանակ ելույթ ունեցան Պետրոսյանների ընտանիքը։ Եվ հաջելի անակնկալ էր ամբողջ ընտանիքով տարբեր գործիքների վրա նուակում և երկում էին, որոնք եկել էին Ղապանից։ Եվ այդ ելույթը բարձր գնահատվեց մեր ժյուրի կողմից և պարգևատրվեցին ոսկե մեդալներով։ Մի քանի տարի անց նրանցից երկուսը, Մարինան և Արարատը, դարձան մեր կոնսերվատորիայի ժողովրդական գործիքների բաժնի ուսանողները։ Մարինան դեռ շարունակում է սովորել երգի դասարանում Հովհաննես Բադալյանի ղեկավարությամբ։ Իսկ Արարատը դարձավ մեր առաջին շրջանավարտը։ Քննական հանձնաժողովը բարձր գնահատեց նրա կատարումը, Արարատը հիանալի տպավորություն թողեց տարբեր գործիքների վրա կատարելիս։ Նրա իհայտ եկավ նրա ճաշակը, կատարողական մակարդակը, երբ կոնսերվատորիայում ուսումնառության տարիներին նա շատ բրբտող, լավ սովորող երիտասարդ էր։ Եվ պատահական չէր, որ ավարտելուց հետո նրան հրավիրեցինք դասավանդելու ժողովրդական գործիքների բաժնի փողային դասարանը։ Արարատը ուսումնառության տարիներին և հետո ավարտելուց հետո մասնակցել է մի շարք փառատոների Տաշկենտում, Բաքվում և արդակարգ մեծ տպավորություն է թողել ունգնդիրների և այդ հանձնաժողովի վրա։ Արարատից մենք մեծ սպասելիքներ ունենք, հույս ունենք, որ նա կլինի մեր ժողովրդական երաշխիքի լավագույն պրոպագանդորներից մեկը և դասիրակի լավ սերունդ։ ԱԶԵՐԻՆՆԱՐԻՈՒՏԵՆԱՍՈՒՆՈՒԹԹՎԱԿԱՆԸ Արարատ Պետրոսյանի կյանքի հիշարժան տարեթվերից է։ Նա ընդունվում է Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի նոր բացված ժողովրդական երաժշտության բաժինը, դառնում Դուդուկ Շվի մասնագիտության առաջին ուսանողը և ուսանում Հայկական Հանրապետության վաստակավոր արտիստ Խաչիկ Խաչատրյանի մոտ։ Իսկ մինչ այդ Արարատը իր սիրած գործիքներով, սրինգով ու դուդուկով դեռևս դպրոցական տարիներին ելույթներ էր ունեցել հանրապետության շրջաններում, դպրոցականների 1973 թվականի փառատոնում, 1974 թվականին Լենինգրադում մասնակցել հերոստատեսային համերգի, նվագել Ղապանի երգի բարի ինքնագործ անսամբլում։ Ուսանողական տարիները լինելով ինքնահաղթարման, քրտնաջան պարապմունքների ու աշխատանքի շրջան, նշանավորվում են մի շարք համերգներով, այդ թվում նաև 1982 թվականին Արևելյան երկրների ազգային երաժշտության սիմպոզիումին մասնակցությամբ։ Արարատ Պետրոսյանի կատարմամբ հայկական մեղեդիները հնչել են Մոսկվայում, Լենինգրադում, Սովետական Միության մի շարք քաղաքներում, նաև արտասահմանում։ Կոնսերվատորիայի ժողովրդական երաժշտության բաժնի առաջին ուսանողը նաև առաջին շրջանավարտն էր։ Օրինաչափությունը օրինաչափություն, բայց պետական քննությունները շեղում էին ամեն տեսակի օրինաչափությունից։ Դրանք վերածվեցին համերգի, ուր հանձնաժողովի անդամները հանդիսականի նման ծափահարում էին Շվի, Սրինգ, Բլուլ ու Դուդուկ նվագող Արարատ Պետրոսյանին,
ուր ծափարողների խնդրանքով քնություն հանձնողը ծրագրից դուրս նվագում է նաև սուրճապ։ Եվ հանձնաժողովի որոշմամբ շրջանավարտը աշխատանքի է նշանակվում կոնսերվատորիայում որպես ժողովրդական երաժշտության փողային գործիքների բաժնի դուդուկի դասատու և մինչև այսօր իր գիտելիքներն ու փորձը դասավանդում իր սաներին։ Դասավանդելով Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայում եւ հանդես գալով համերգներով Արարատ Պետրոսյանը շարունակում է կատարելագործել իր վարպետությունը, կատարումը հասցնելով բնագրային մաքրության։ Եվ երբեմն տխուր, երբեմն պորտկուն ու ցնցուն մեղեդին ալեկվում է ծիրանի փողից, ասես անմիջապես ժողովրդի հոգուց բխելով, իր ծալկերի մեջ բերելով հիշողությունն ու արձագանքը հինավուրց, հետանոս ծեսի, օրորոցայինի ողբի, ձգվում միջնադարի ոսկեղենիկ շարականների միջով, հասնում ժողովրդական երաժշտության կիզագետին։ Արարատ Պետրոսյանի կատարումները նպատակ ունեն փողային գործիքի միջոցով հանդիսականին հասցնել ժողովրդի շունչն ու իմաստությունը, պրոպագանդել մեղեդին իր բյուրեղային թափանցիկ պարզության ու անաղարտության մեջ և ստիպել ծիրանի փողին պատմելու ժողովրդի պատմության, ներկայի ու ապագայի մասին, ուրեմն պատմիր ծիրանի փող։